տասնամյակ, բայց պատմական փորձը մեզ ցույց է տալիս, որ մոտավորապես 20-30 տարին մեկ այս տարածաշրջանում լինում են ծանրագույն խշտեշություններ, ծանրագույն ավերվածություններ։ Եվ դրանց դիմանալու համար երկիրը պիտի լինի պատրաստ։ Մենք բազմից ենք այդ պարագայում կործել պետականությունը, կործել, որովհետև թուրացել ենք։ Մենք այսօր չենք կարող ուժեղանալ, եթե չուժեղացնենք գիտությունը։ Գիտեք, անգամ այսպիսի մի դիտարկում կա։ Մենք վերջին տասնամյակների երկու տասնամյակի ընթացքում փորձարկել ենք շատ բաներ։ Մենք փորձարկել ենք դեմոկրատիան որպես հնարավոր զարգացման, մենք փորձարկել ենք շահագործել և շահագործում ենք անխնամեր ընդերքը։ Մենք տարբեր բաներ ենք փորձել, հավատացնում եմ, այսինքն բոլորս էլ մենք համոզվեցինք, որ այդ ամենը չի գործում, երկրի ռեալ տնտեսական աճ կամ երկրի զարգացում ուժեղացում չկա։ Բույսը պետք է կապել մեր ամենամեծ ռեսուրսի վրա հետ, պետք է կապել գիտության հետ։ Այդպես են վարվել բոլոր այն երկրները, որոնք ունեն շատ սակավաթիվ ռեսուրսներ, իմիջիալուց շատ անգամ ավելի պակաս, քան մենք։ Եթե դուք նայեք հարավային Կորեային, դա երկիր է, որի տարածքը համեմատելի է մեզ հետ, բնակչությունը մոտ 5 անգամ ավել է, իսկ ռեսուրսներով բնական մոտ 10 անգամ զիջում է Հայաստանին։ Մենք դեռ ունենք մոլիբդեն, անտառ, ինչ-որ բաներ, նրանք ոչինչ չունեն, բայց պատկերացրեք, որ այդ հարավային Կորեան կատարեց իր ընտրությունը հոգուտ գիտության 62-62 թվականներին, և 30 տարի անց դա հզորագույն երկիր է, այսօր այդ երկիրը մտնում է 10-20-ակ աշխարհի, տեզերք է յուրացնում, հավակնում է մեգա ծրագրերի և այլն, և այդ ամենն արված է այն պատճառով, որ գիտության նկատմամբ ամենաբարձր ուշադրությունն է ցուցաբերվել։ Հիմա տեսեք, այ ուշադրություն ես ուզում եմ ասել ամենակարևորը։ Գլխավոր հարցը միշտ կարելի է տալ, թե ինչից կտրել կամ ինչպես անել, որպեսզի բյուջեին գիտությանը հատկացվի համապատասխան գումար։ Բնականաբար սա վերաբերում է բյուջեի փիլիսոփայությանը ընդհանրապես, և այդ փիլիսոփայությունը, թե ինչպես կազմել այդ բյուջեն, մեզ ասում է, հուշում է պարզ բաներ, որ մենք առաջին հերթին ուշադրություն պիտի դարձնենք, գլխավորապես ուշադրություն պիտի դարձնենք գիրակա խնդիրներին։ Ակնհայտ է յուրաքանչյուրիս համար, որ բանակը մեր անվտանգությունը խնդիր համար մեկն է։ Այստեղ որևէ հարց լինել չի կարող։ Ես ձեզ որպես պահեստազորի սպա կարող եմ ասել, որպես մարդ, որը բոլոր հնարավոր ձևերով աջակցել է Ղարաբաղյան ազատամարտին, կարող եմ ասել, որ մեզ համար առաջին տեղում պիտի լինի բանակը, դա հասկանալի է, անվտանգությունը, ֆիզիկական անվտանգությունը, մենք գենոցիդ ապրած ազգ ենք, մենք դա պիտի շատ կարևոր ենք, բայց հենց այդ անվտանգությունը, հենց այդ բանակի խնդիրը, որը անշուշտ համապետական խնդիր է, այսօր ասում է, որ պետք է ամեն ինչ տալ գիտությանը, բանակի համար նախատեսված նույնիսկ ուղիղ ծախսերից պետք է կատարել մասնահանում գիտությանը, որովհետև այդ բանակի ամրապնդման և հետագա զարգացման ռեսուրսները, էքստենսիվ ռեսուրսները, որ առ այսօր շահագործվել են դրսի մատակարարում և այլն, հազինը զենքի զինամթերքի սպառված են, և դրանք կախման մեջ են մտցել մեր բանակը նույն այդ մատակարարներից, մեզ անհրաժեշտ է ռազմաարդյունաբերական կոմպլեքսին զարգ տալ ամենահզոր, ամենաուժեղ և վճռական ձևով, հետևաբար այո, նույն այդ փիլիսոփայությունից բխում է և հենց հանուն բանակի բխում է, որ պետք է այնտեղից անել մասնահանում հոգուտ գիտության։ Ես ձեզ ասեմ պարզ բան, այո, պետք է ամենուր, ամեն ինչից կատարել մասնահանում, ամենուր, բերեմ ձեզ օրինակ, տեսեք, որպես մարդ, որը նախկին սպորտսմեն է, շատ է սիրում, հարգում սպորտը, ուրեմն թող չնեղանան ինձնից իմ սպորտսմեն ընկերները, որպես նախկին ֆուտբոլիստ և մարմնամարզիկ պիտի ասեմ, այո, այսօր անհրաժեշտ է կտրել սպորտից, սպորտը ընդհանրապես վարժանիք է, պետք է անել մասնահանում երկրի համար գերակա ուղղությանը, երկրի համար գերակա ուղղությունը գիտությունը, այն պետք է դուրս գա առաջին պլան, մենք բոլորս բոլոր հնարավոր ուղղություններով, բոլոր հնարավոր ձևերով պիտի փորձենք աջակցել դրան։
Ես կոչ եմ անում անգամ նախարարներին, բոլոր գերատեսչությունների, փնտրել ներքին ռեսուրսներ հրաժարվելու որոշակի ծախսերից ի օգուտ գիտության կրթության նախարարության բյուջեի ավելացմանը։ Սա կարող է անել ցանկացած ուղակ պետական, եթե դիտակցվի դրա կարևորությունը և այլևս անհնարինությունը շարունակել այսպես։ Բացատրեմ ինչու է դա անհնար։ Այլևս, որովհետև մենք հասել ենք կրիտիկական շեմին, թվերը անողոք են։ Խորհրդային միության փլուզման պահին մենք ունենք 34,000 գիտության ոլորտի աշխատող, որոնցից մոտավորապես 27-28-ը գիտաշխատողներ էին, մնացյալը օժանդակ կամ տեխնիկական աշխատակիցներ, դա աշխարհի միջինից ավել էր մոտավորապես 3 անգամ։ Աշխարհում միջինը 1 միլիոնին ընկնում է 3000 ժամանակ գիտնական։ Այսօր մեր թիվը 2 անգամ պակաս է դրանից։ Ծերացումը ակնհայտ է, աշխարհի միջին 40-42 տարեկանից արդեն մենք հասել 60-ի, ինչու ենք մենք գտնվում կրիտիկական շեմին, որովհետև 5 տարի անց, 3-4 տարի անց այդ 60-ամյա լաբորատորիաների վարիչները այսօրվա այն մարդիկ, որոնց ուսերին է գիտությունը և Փառք Աստծո, մենք բացառիկ բարձր ցուցանիշներ ենք ցույց տալիս առայժմ, պահպանում ենք առաջատար դիրքերը աշխարհում, սա անվիճելի փաստ է, հաստատագրված ՅՈՒՆԵՍԿՕ-ի տասամյա կտրվածքով, վերջին զեկույցով, Եվրամիության զեկույցով, ԱՊՀ երկրների, բացարձակ բոլոր զեկույցները ասում են, որ մենք ամենաառաջատար դիրքերը դեռևս ունենք, բայց մեզ սպառնում է կորցնել այդ դիրքերը ամենաարագ ձևով, ամենաարագ ձևով։ Մի քանի տարի անց, շատ պարզ պատճառով, որովհետև այդ մարդկանց միջին տարիքը 60 է, 5 տարի անց 61 արդեն, 4-5 տարի անց նրանք թոշակի են անցնելու, բացի այդ 4-5 տարի անց բնականաբար ընկնելու է և այն էլ կարգերով նրանց արդյունավետությունը։ Գիտությունը ջահ է, որը փոխանցում է ձեռքից ձեռք։ Եթե մենք այսօր չզբաղվենք երիտասարդացմամբ կադրերի գիտության ոլորտում, ապա 5 տարի անց մենք չենք կարողանալու անել։ Մենք գտնվում ենք կրիտիկական շեմին, մենք գտնվում ենք այն պահին, երբ այլևս վտանգված է կորցնել այն, ինչի այն միակ բանը, ինչի վրա մենք կարող ենք դնել ըստիս մեր հույսը՝ գիտությունը, ներքին ինտելեկտուալ պոտենցիալը։ Գիտեք, պետք չի բնականաբար գործածել վերամբարձ, բարեր, պետք չի արտաբերել դրա կարևորությունը ընդհանուր անհրաժեշտ են գործեր։ Գործեր, որոնք կարող են լինել մանր, յուրաքանչյուրիս կողմից արվող գործեր, բայց որոնք բոլորը ուղված կլինեն այդ նպատակին, եթե հանրությունը դա գիտակցի։ Բերեմ ձեզ պարզ օրինակ։ Կա ազգային ժողով։ Ազգային ժողովի նախագահը ունի համապատասխան հիմնադրամ և կանոնադրորեն կարող է սահմանել տարատեսակ մրցանակներ և այլն։ Դա ազգային ժողովի կանոնադրությունում կարող եք տեսնել։ Ինչու ես հարց եմ տալիս, ազգային ժողովի նախագահը չունի գիտության ոլորտում մրցանակներ տարեկան ամենամյա։ Չէ՞ որ աշխարհի բոլոր երկրների ազգային ժողովները դա կարևորում են ավելի քան շատ։ Ես պարզ հարց եմ տալիս, ահա ձեզ օրինակ, որ ռեսուրսներ կան և շատ կան, շատ։ Ռեսուրսները պիտի փնտրել ամենուր, և ես կարծում եմ մենք պետք է անենք շատ վճռական քայլ։ Մեզ անհրաժեշտ է նվազագույնը անհապաղ ավելացնել բյուջեն, գոնե կրկնապատկել, որպեսզի հնարավոր լինի գրավիչ դարձնել ոլորտը երիտասարդության համար, որովհետև այստեղ կա շատ էական մի դիտարկում։ Մենք վերջին տարիներին նույնիսկ արձանագրել ենք երիտասարդների քանակի մուտք դեպի գիտություն աճ։ Այո, մենք արձանագրել ենք դա։ Ցավոք սրտի, դա ճշմարտության միայն մեկ մասն է։ Ճշմարտության մեկ մասը դեռևս ճշմարտություն չէ, որտեղ մյուս մասը դրա հետ այլևս կարող է փոխել լիովին 170 աստիճանով եզրակացությունը։ Բանն այն է, որ համաչափորեն աճել է նաև հեռացողների թիվը։ Այո, եթե մենք 3 տարի առաջ 100 հոգի էին գալիս գիտություն, մենք ունենք այդ թիվը, անցած տարի 120, այս տարի 150, բայց մի մոռացեք,
որ անցած տարի մեկնում էր 101-ը, նախանցյալ տարի, անցյալ տարի 121-ը, այս տարի 151-ը, որ ասում են, որ եկողների թիվը աճել է, վերջերս վիճակագրում են, մոռանում են ասել, որ գնացողների թիվն էլ աճել է։ Հարցնենք, պարոն Իշխանյան։ Պարոն Իշխանյան,